Հարգելի քաղաքացիներ, մեր աշխատանքը շարունակվում է բնակավայրերից։ Այս պահին մենք Ղարիբջանյան բնակավայրում ենք, այստեղ 32-ի կոտորակ 20 ընտրատեղամասում ընտրելու իրավունք ունի 710 քաղաքացիներ, այս պահին նրանցից շուրջ 300-ն են մասնակցել ընտրություններին։ Այստեղ ևս հանձնաժողովի նախագահն արձանագրում է մասնակցության ակտիվություն։ Ոչ մի դժվարություն, ներկայացնում են ինչպես պիտի լինի ընտրությունը, կարգը, հիմնականում եթե մարդիկ լինում են, որ ծալած են դնում, նորից հետ են գնում, ուղղում են, տեղավորում են նորմալ և մոտենում են քվեատուփին։ Ոչ մի դժվարություն չկա։ Ոչ մի խախտում չունենք, ոչ։ Մինչև հիմա նորմալ գրանցումները կատարված է։